Հարգարժան նախագահ, հարգելի գործընկերներ, ձեր ուշադրությանը ներկայացնում Հայաստանապետության կենտրոնական բանկի եզրակացությունը Հայաստանապետության 15 թվականի պետական բյուջեի կատարման մասին հաշվետվություն հաստատելու մասին Հայաստանապետության օրենքի նախագծի վերաբերյալ։ Արտաքին աշխարհից եկող ոչ բարենպաստ տնտեսական զարգացումների պայմաններում տարվա արդյունքում տնտեսական աճը կազմեց 3%, ինչը 0.5-տասնորդական տոկոսային կետով ցածր է նախորդ տարվա ընթացքում արձանագրված ցուցանիշից։ 2015 թվականին Հայաստանապետության տնտեսական զարգացումները ընդհանուր առմամբ պայմանավորված էին վերջին 5 տարիների ընթացքում տեղական և օտարերկրյա զուտ ներդրումների կրճատմամբ, որին ավելացավ նաև դեռևս 14 թվականի վերջից սկսված և 15 թվականի ընթացքում շարունակվող Ռուսաստանի Դաշնությունից դրամական փոխանցումների նվազման հետևանքով տնային տնտեսությունների տնօրինվող եկամուտների կրճատումը, որին ինչպես նաև ընդհանուր գործարար ակտիվության ցածր մակարդակը։ Նման միջավայրում դիտվել է մասնավոր սպառման և մասնավոր ներդրումների նվազում համապատասխանաբար 7.9% և 8.9%, որի պայմաններում 15 թվականի տնտեսական աճին հիմնականում նպաստել է զուտ արտահանումը։ Վերջինիս աճի արդյունքում միապես բարելավեց երկրի արտաքին հաշվեկշռվածությունը և ընթացիկ հաշվի պակասուրթը նվազեց կազմելով հնայի 2.6%։ Միևնույն ժամանակ տնտեսությունում արձանագրված մասնավոր սպառման կրճատումն էականորեն մեղվեց տարվա ընթացքում կառավարության կողմից ընդլայնողական հարկաբյուջետային քաղաքականության իրականացման, ինչպես նաև կենտրոնական բանկի կողմից դրամահարկային պայմանների թույլատրման և տնտեսությունում առկա ցածր գնաճային միջավայրի շնորհիվ։ 15 թվականին տնտեսական աճը հիմնական ձևավորվեց գյուղատնտեսության և արդյունաբերության հաշվին, որոնց նպաստումները աճին համապատասխանաբար կազմել են 2.1 և 1% կետ։ Հարկաբյուջետային քաղաքականություն տարվա ընթացքում բյուջեի պակասուրթի բացառ մակարդակի ապահովել, որը նպաստել է տնտեսության վերականգնմանը, միևնույն ժամանակ չխաթարելով մակրոտնտեսական և հարկաբյուջետային կայունությունը։ Արդյունքում 15 թվականի ընթացքում հարկաբյուջետային քաղաքականության համախառն պահանջարկի վրա զգալի ընդլայնող է եղել, որի պարագայում գնահատված հարկաբյուջետային ընդհանուր ազդակի ցուցանիշը կազմել է 2.7% ընդլայնող։ Ընդլայնող ազդեցությունը դրսևորվել է եկամուտների 0.7% և ծախսերի 2% ընդլայնող ազդակների ձևավորման շնորհիվ։ Այս իրավիճակում պետբյուջեի պակասուրթը գերազանցել է Հայաստանապետության պետական բյուջեի մասին օրենքով տարվա համար նախատեսված մակարդակը 2.3% և կազմել հնայի 4.8% նախորդ տարվա 1.9% դիմաց։ Անդրադառնալով գնաճին, նշենք, որ 15 թվականին հիմնականում ձևավորվել է ցածր գնաճային միջավայր։ Այսպես 14-ի վերջին կենտրոնական բանկի կողմից իրականացված կտրուկ գործողությունների ազդեցությամբ 15-ի առաջի եռամսյակում բարձր գնաճային սպասումներն արդեն խարսխվել էին, ինչով պայմանավորված Հայաստանապետության ֆինանսական և ապրանքային շուկաներում ստեղծված լարվածությունը հիմնականում չեզոքացվեց։ Ելնելով դրանից, կենտրոնական բանկը 15-ի առաջի եռամսյակում զգալիորեն թույլատրեց դրամահարկային պայմանները։ Բացի այդ, 15-ի առաջի եռամսյակում կենտրոնական բանկի կողմից իրականացվեցին մի շարք մակրոպրուդենցիալ խթանող միջոցառումներ։ Իրականացված նման քաղաքականության արդյունքում 15 թվականի 12-ամսյա գնաճը աշտանաբար նվազեց և տատանվեց հիմնականում թույլատրելի միջակայքի շրջանում։ Միայն տարեվերջին գյուղատնտեսության ճյուղի արտադրանքի պահպանվող մեծ առաջարկով, ինչպես նաև ներքին գներում արտաքին գների նվազման մասնակի արտացոլման արդյունքում գնաճը իջավ միջակայքի ստորին սահմաններից ներքև և կազմեց 0.6% բացասական միավոր։ Այս իրավիճակում կենտրոնական բանկը նոյեմբեր-դեկտեմբեր ժամանակահատվածում զգալիորեն
թույլատրել է դրամահարկային պայմանները, նվազեցնելով վերաֆինանսավորման տոկոսադրույքը 1.5-տասնորդական տոկոսային կետով, դեկտեմբերի վերջին սահմանելով 8.75-հարյուրորդական տոկոս։ Դեռ ավելին, 16 թվականի առաջին եռամսյակում շարունակեց Կենտրոնական բանկը նվազեցնել տոկոսադրույքը լրացիչ սկզբից 2.25-հարյուրորդական կետով, դրանից հետո ևս 0.5-տասնորդական կետով։ Այս պահին վերաֆինանսավորման տոկոսադրույքը 7.75-հարյուրորդական տոկոսը։ 15 թվականի ընթացքում Կենտրոնական բանկի կողմից իրականացված ընդլայն օրական դրամական քաղաքականությունը անդրադարձել է ֆինանսական շուկայի տոկոսադրույքների վարկագծի վրա նվազման ուղղությամբ, ինչն էլ իր հերթին արտացոլվել է տոկոսադրույքների վերաբերյալ ֆինանսական հավաքարքի սպասումներում։ Վերը նկարագրած մակրոտնտեսական միջավայրում պայմանավորված հիմնականում ներմուծման ծավալների նվազմամբ, տնտեսական աճի ցածր մակարդակի ձևավորմամբ, հարկման բազայի կառուցվածքային փոփոխությամբ, հնայի աճը հիմնականում պայմանավորված է եղել հարկման ոչ ենթակա գյուղատնտեսական ճյուղի աճով։ 2015 թվականի ընթացքում պետբյուջեի եկամուտային մասի կատարումը ընթացել է դժվարություններով։ Ընդհանուր առմամբ տարվա արդյունքում Հայաստան Հանրապետության պետբյուջեի եկամուտները դրամաշնորհել նախորդ տարվա նույն ժամանակահատվածի նկատմամբ աճել են 2%-ով, ընդ որում հարկային եկամուտները եւ պետական տուրքերը նախորդ տարվա համեմատ աճել են 0.4%-ով։ 15 թվականի հնարի նկատմամբ հարկային եկամուտների հարաբերակցության ցուցանիշը կազմել է 21.2%, որը ցածր եղել է ինչպես տարվա համար նախատեսված ցուցանիշ, այնպես էլ նախորդ տարվա համար արձանագրվածից։ Այսպիսով 15 թվականի ընթացքում պետբյուջեի եկամուտների տնտեսական զարգացումների համահունչ հավաքագրման և ծախսերի բարձր կատարողականի պայմաններում 15 թվականի պակասուրտ հնացուցանիշը կազմել է 4.8%, 2014-ի 1.9%-ի դիմաց։ Հարկ է նշել, որ տարվա ընթացքում պետական արտարժութային պարտատոմսերի թողարկման և միջազգային շուկայում տեղաբաշխելու արդյունքում կառավարության կողմից ճշգրտվել է գանձապետական պարտատոմսերի հաշվին բյուջեի պակասուրտի ֆինանսավորման տարեկան ծրագիրը, սահմանելով 3 միլիարդ դրամ, տարվա ծրագրով նախատեսած 40 միլիարդ դրամի փոխարեն։ Սակայն ելնելով ծախսերի նախորդ տարիների միջին կատարողականից ավելի իրականացման հետևանքով աճող պակասուրտը ֆինանսավորելու անհրաժեշտությունից, տարվա արդյունքում պակասուրտի ֆինանսավորման ցուցանիշը նշված աղբյուրի գծով գերազանցել է նախատեսվածը, կազմելով 15.6-18 միլիարդ դրամ։ Այսպիսով մակրոտնտեսական կայունության ապահովման և պարտքի արդյունավետ կառավարման քաղաքականության շարունակականության պահպանման ուղղված 15 թվականի հարկաբյուջետային քաղաքականության ծրագրերի և դրանք դրամավարկային քաղաքականության հետ կոորդինացված իրականացման շարունակականության ապահովման պայմաններում հնարավոր կլինի նախապայմաններ ստեղծել տնտեսական աճի կայունացման համար, նպաստելով միջին ժամկետում երկրի սոցիալ-տնտեսական զարգացմանը։